կրոնք, լեզու։ Եթե հիմա մենք կորսնցնենք այս երկուքը, նոյն բանը ըրած կ'ըլլանք մենք մեր ժողովուրդի դէմ, ինչ որ թուրքերը 15 թվականին իրագործեցին։ Ինչու՞ ի վերջո թուրքերը դիմեցին ցեղասպանությանը։ Իրենք որոշեցին, որ Թուրքիան թուրքերու համար։ Մենք ըստ ձեզ կրում ենք տրավմաները։ Թուրքերու նպատակը, մենք ծանօթ ենք նպատակին։ Ցեղասպանությունը մեզ դարձրեց զոհ եւ այդ զոհի կերպարը, զոհի հոգեբանությունը մեր մեջից դուրս չի եկել մինչեւ օրս։ Պէտք է կեդրոնանանք ավելի կոտորածներէն հետո, ջարդերէն հետո վերածնունդի վրա։ Մենք ինչու համար ենք ուզում ցեղասպանությունը որ ճանաչվի, որպեսզի մարդիկ մեզ կարեկցեն, որպեսզի մարդիկ մեզ օգնեն, որպեսզի մարդիկ դատապարտեն։ Եթե իրենք չիմանան պատմությունը, օտարները, դժվար է, թե մենք իրանց հետ որևէ մի կերպ հարաբերինք հաջորդ մակարդակի համար։ Ինքնությունը ինքը շղթա է, ԴՆԹ-ի նման շղթա է, ինքը բաղկացած է տարբեր մասերից, ինքը մի բան չի։ Կամաց-կամաց այդ մասերը թուլացնելով դու բերում ես ինքնության փոփոխության։ Հիմա մենք պիտի զորանանք ամեն տեսակետով՝ դիվանագիտական, քաղաքական, ռազմական։